Ինչ լավ բան եք, Վարտան, դու Արմենը որոշել։ Մնում է այդ օրը չխմենք։ Խմելու ենք։ Խմելու ենք։ Վարտան, ես 30 տարի է դու չես խմում։ Դու գիտես, վերջի խմելուդ պատճառով ամուսնացանք։ Քեզ պետք է էլի այդպես կրակը քեզ գցես։ Մեկ էլ երբ էր 90 քանի թվին էր, դու մի հատ մի թեթև շամպանսկի խմեցիր, մեր մեծին ունեցանք։ Դու պրոբլեմը պրոբլեմի հետևից ես առաջացնում։ Ա, խմելու եմ։ Լավ էլի։ Լավ միտք ա մարտի 8-ը ոսկեվազի ես զալում անցկացնելը։ Մենակ խնդրենք, ես սուր ծերով տմբուշկի կհանեն ու Այդ տիպի չեմ խմելու, չեմ ընկնի, հանգիստ տեղի։ Ես գիտեմ, որ դու չես ընկնի, դու քո բերնին զամոկ չունես, մի բան ավել կասես, կխփեմ հեսա ալմուգլի, Վարտան, գիտես ես։ Ասեկա նայեցի, շատ լավ տեղ են որոշել, որ անենք մարտի 8-ը, ստեղ ֆոտոզոնա էլ ալնելու, այն կարճ շորիկդ կհագնես, որ երկուսս էլ ունենք։ Իա։ Կարճ շորիկդ կհագնես, թող տրակվեն, կնկարվենք ստեղ սիրուն։ Լսի, դե համերգ էլ ա լինելու, իմ պրոջեկտն ա երգելու, մեր համար կուտենք, կխմենք, մեկ էլ այդ օր այդ տոմսը որ առնում ենք, մեջը տուր էլ կա, գինեգու գործարանում սենց ֆռալու ենք։ Մնում ա շատ չխմենք, խայտառակ չանեն մեզ, հաս։ Վարտան, իմացա, որ այդ օրը խաղարկություն էլ ա լինելու, հաղթողները օդապարիկով թռնելու են, սենց սիրուն բան, անես չանես ուրիշի հետ գնամ։ Կենացը կխփես, կդնես բաժակը։ Ա, դե։ Վարտան, ուրիշի հետ կգնամ։ Դու էլ գիտես, ես էլ որ խմում եմ,